Բարև ձեզ, ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում դուք դիտում եք իրականում հաղորդաշարը։ Մեր հաղորդման ընթացքում ինչպես եւ միշտ փաստերն երևույթները դիտարկում ենք տարբեր հարթություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում հուլիսյան դեպքերի զարգացումները ու այդ զարգացումների իարքե դրամաբանությունը թույլ է տալիս ենթադրել, որ խորենացին նոր պատմություն է կերտում։ Մնում է հույս հայտնել, որ այդ պատմությունը չի գրվի այրունոտ ծրագրով։ Ինչ է կատարվում իրականում հարցերի պատասխանը այսօր մեր ծրագրի ընթացքում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցներն են իրավապաշտպան Ցախրովի անվան Մարդու իրավունքների պաշտպանության կենտրոնի Շիրակի մարզային կառույցի ղեկավար Սերյան Մարտիրոսյանը, բարև ձեզ, եւ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի դասախոս Արմեն Ներսիսյանը, բարև ձեզ։ Մարդիկ, ում իսկապես մեր քաղաքում կարելի է նշել որպես մտավորական քաղաքական գործունեություններում ակտիվություն ցուցաբերող, որպես մարդ, ով մտահոգ է հասարակության խնդիրներով։ Մեր ընտրությունը պատահական չէր, որ դուք եք այսօր հենց մեր տաղավարում, որովհետև այսօր գյումրեցին ու առհասարակ հայազգը կարիք ունի լսելու մտավորականի կարծիքը, այն մարդիկ, ովքեր որևէ քաղաքական ձգտումներով չէ, որ մտահոգված են այս իրավիճակով։ Իրադարձությունները խորենացիում զարգանում էին բավականին բուռն կերպով եւ պարզա, որ դրանից անմնացորդ չմնաց նաեւ Գյումրին, հատկապես վերջին օրերին բավականին ակտիվ շարժում, որի մասնակիցը նաեւ դուք եք եղել։ Որն է նպատակը, որն է պահանջը եւ ինչ դրամաբանություն եք տեսնում այս գործողություններով։ Ես սկսեմ երևի, հա, նախ շնորհակալություն հրավերի համար, հետո վերջին շրջանում մտավորական եզրույթը տարբեր կերպ է շրջանառում, հետևաբար իմ կարծիքով բոլորն են մտավորական, ուղղակի արտահայտելու, ձևակերպելու խնդիր կա։ Ինչ է տեղի ունենում, ճիշտ նկատեցիք, որ խորենացի նոր պատմություն է գրվում, խորենացի փողոցում այս անգամ, եւ նոր պատմությունը ինք անպայման պետք է ապահովի հասարակության կամ մեր ազգի հետագա տեսլականը։ Ես չեմ ուզում քրոնոլոգիային անդրադառնալ, բոլորն են տեղյակ, ուղղակի կարելի է շատ կարճ պատճառների մասին խոսել, որովհետև կարծես թե պատճառներից են փորձում խուսափել հատկապես իշխանության ներկայացուցիչները, քանի որ պատճառների հանդրագումարում մենք ստացանք այս ամենը։ Խնդիրը այն է, որ իրավիճակը իմ կարծիքով շատ հանճարեղ ձևակերպել է մեր հանճարներից մեկը, Սևակը, հանրային տողերով, երբ չի մնում երկու ճար, խնդերն են գտնում հնար։ Եվ մեր հասարակության մեջ կուտակված այդ պրոբլեմները վերջին 25 տարիների ընթացքում ինքը բերեց, հանգեցրեց այս իրավիճակին։ Իրավիճակը արդեն քայլը կատարված է եւ հիմա կարծես թե հասարակությունը ընդհանրապես գործընթացը փակուղու մեջ է, որովհետեւ զիջում հատկապես իշխանությունների կողմից այս մասին չի նկատվում։ Եվ անդրաժեշտ է, որպեսզի պատճառները հասկանանք, որպեսզի ադեկվատ գնահատենք։ Պատահական չէր համեմատությունը, որ ժամանակին շանտը մահակներով, հետո Հայկ Գյուրեղյանը խաղալի կատրճանակով եւ դրամաբանական շարունակությունը սա էր։ Սա է իրականությունը, հիմա հասարակությունը ինքը պետք է պատասխան տա իրեն։ Այն կուտակումները, որ մեր կուտակվել են դժգոհությունների տեսքով, փնփնտալու տեսքով տարիների ընթացքում, իրենք ստեղծել են հասարակական այդ մթնոլորտը, որը փորձեցին տղաները երկ գտնել։ Հնարավոր չէ երացող կացան փակել 20,000 ոստիկանով, ինքը պետք է ունենա այսպիսի ճակեր տղաների կերպ։ Պարզ է, որ այն երկխոսությունը, որը երևի թե հասարակության լայն շրջանակ, մտահոգ շրջանակ ուզենար տեսնել որևէ բանակցային ձևով, դժվար է այս պահին ակնկալել, այնուամենայնիվ, ինչպես դուք նկատեք, որոշակի փակուղի այժմ կա։ Եվ խնդրին դիտարկելով զուտ մարդու իրավունքների տեսանկյունից, պարոն Մարտիրոսյան, ուզում եմ ձեր տեսակետը լսել։ Տեսեք, հատկապես որոշ լրատվամիջոցներ վերջին օրերում շատ են խոսում այն մասին, որ բուժաշխատողներին պահելը, չակերտավոր կամ առանչակերտ պատանդ պահելը, դա մի շարք միջազգային կոնվենցիաների է հակասում եւ այլն եւ այլն։ Իսկ մյուս կողմից մարդու իրավունքների ոտնահարում չի դիտվում, ու այս ամենի համատեքստում, երբ շատ ապօրինի ձերբակալություններ կան, մարդիկ, ովքեր անազատության մեջ են գտնվում, ով է ստանձնելու իրենց իրավունքների պարտականությունները, այսինքն պաշտպանությունը ու այն խնդիրը, որը կարծես թե այժմ աչք է փակվում ու չենք ուզում տեսնել։ Նախ ասեմ, որ ես էլ եմ
մեծակույն զգուշության պայժում արդեն հատկապես որոշ մտավորականների հա պահվածքից հետո մոտենում այդ եզրույթին, չնայած ավելի վաղ էլ սկսել է, ինձ համար որոնում եմ, ասենք թե ինտելեկտուալը թերևս ավելի լավ տարբերակ է, բայց խորհրդային ժամանակներից է մնացել այդ ինտելիգենցիան, հա, մտավորականությունը, որը բաց իշխանություններից նույնպես որոշակի հատվածը քննություն չբռնեց։ Այնուամենայնիվ Հայաստանում բոլոր եզրույթներն են երբեմն չակերտված։ Այո, այո, հիմա հա, եւ բան, այդ եզրույթները պետք է կասկածի տակ դրվեին ավելի շուտ, ասենք թե ապրիլյան պատերազմից անմիջապես հետո եւ բոլոր ոլորտների, ինչը չարվեց, ենթադրելով թե այդպես էլ կարող է լինել, բայց քանի որ արդեն գործընթացները սկսվել են, ինչի էս պատկերավոր փուլերը ցույց քիչ առաջ Արմենը նշեց, այդ ամբողջ չկա։ Ինձ թվում է, որ իրավունքների խախտումը ավելի շատ կա, օրինակ, հանրային հեռուստատեսության կողմից, որը մեզ կամ ինֆորմացիա չի տալիս, կամ տալիս է միակողմանի ինֆորմացիա, չափազանց միտումնավոր և միջնորդավորված, իսկական և որոշ հատվածում դրանպես ինֆորմացիոն վակում է, ասենք Հայաստանի բնակչության գերակշիռ մասը դիտում է այդ հեռուստատեսությունները, ՀՄԿ, ՀՀ2, Արմենիա, և այնտեղից չի ստանում ինֆորմացիա, կամ ստանում է, այո, ինֆորմացիայի ազատությունը ոտնահարված է, և այդ ինֆորմացիայի ազատության ոտնահարումը բերում է նաև մյուսները, այսինքն պատկերացում բերվում է տարբերակ, թե ինչքան վատ է, ովքեր են ներսի կազանները, որոնք պատանդ են պահում աշխարհի ամենահումանիտար մասնագիտության մարդկանց, իրականում իրավիճակներ կան, որոնք պարտադիր պահանջում են բժիշկների ներկայություն, այդ ներկայությունը պետք է լինի, ասենք, նախ եւ առաջ կարմիր խաչի տեսքով, Հայաստանն էլ ունի կարմիր խաչ, և այդ կարմիր խաչը Հայաստանում երկրաշարժից հետո աշխատանքային հարուստ փորձ ունի, կարող է լիարժեքորեն այդ իրավիճակում իր գործառույթներ իրականացնել, ես էլ գիտեմ, որ պարզապես թույլ չի տրվում, որպեսզի կարմիր խաչը այնտեղ ներկա լինի, դրա փոխարեն նույն այդ կոնվենցիաները, որոնք իմ ասած այդ ինֆորմացիոն վակումում ուզում են ներկայացնել, մի ձևով պահանջում են, որ եթե կան վիրավորներ, նրանց կողքին պետք է լինեն բժիշկներ, եթե այդ բժիշկները չի ապահովում գոյություն ունեցող միջազգային մեխանիզմներով, ապա դա պետք է ապահովի մեկ այլ տարբերակով, և ես հայտարարությունները լսել եմ, որ խոսքը պատանների մասին չէ, կարելի է ձևեր չթափել ու ուղարկել հաջորդ, ասենք, անձնակազմը որպես հերթափոխ և ստուգել, ինչու, որովհետև իսկական բժշկի ներկայությունն է հարկավոր, այո, այո, այնտեղ վիրավոր կա, որ այո, երևի թե անհանգիստ է իր ճակատագրի համար, եթե հայտնվի դրսում, դրա հիմքերը ինքը ունի, որովհետև նրանք, ովքեր վիրավոր արդեն հայտնվել են դրսում, արժանանում են ոչ մարդկային վերաբերմունքի, ուզում եք ասել նախադեպ կա, այո, արդեն իրենց համար, և իրական պատաններին, այդ թվում նաև շատ բարձրաստիճան ոստիկանների ազատելը, սա քայլ է, որը ցույց է տալիս, որ ներսում եղածները իրավիճակը շատ ավելի համարժեք են գնահատում, և իրենց քայլերը շատ ավելի այդպես մաքուր են, քան նրանք, ովքեր վերագրում են ինչ-ինչ բանը։ Դա իրավունքների կոպիտ խախտում է, բայց ես ասացի, առաջինը մեզ ոչ լիարժեք ինֆորմացիա տալու, թե իրականում ինչու են այնտեղ պետք բժիշկներ, որոնք պետք են, և երկրորդը իհարկե նույն միջազգային չափանիշները վիրավորների, բախումների կամ այլ իրավիճակների ժամանակ բժիշկների ներկայությունը։ Պարոնայք, այս օրերի ընթացքում բոլոր այն մարդիկ, որոնք որևէ կերպ տեսակետ են հայտնել կատարվածի շուրջ, ներկա են գտնվել երթերին, այդ ցույցերին, կաշկանդված են այժմ,
որոշակի օրեն, ոչ թե օրենքի առաջ են կաշկանդված, այլ իրենց գործողություններում. Որոշ մարդկանց մոտ արդեն կա վախի մթնոլորտ, մնացածները փորձում են իրենց գործողությունները արդարացնել, եւ արդյունքում Լևոն Բարսեղյանի օրինակը պարս դարձրեց բոլորի համար, որ նույնիսկ քաղաքական հայացքներ չունենալու դեպքում մարդը իր տեսակետը որպես քաղաքացի պաշտպանելու դեպքում կարող է վտանգել իր ազատությունները. Ընդհանրապես ժամեր առաջ Լևոն Բարսեղյանը ազատ արձակվեց, բայց կարծում եմ, որ մենք եւ դուք հասկանում եք, որ եթե 72 ժամը լրանար եւ ազատ չարձակեին, այս երևույթը հղի էր ավելի լուրջ վտանգներով. Այն բոլոր մարդիկ, ովքեր մասնակցում են երթերին, ովքեր հայտնում են իրենց քաղաքացիական դիրքորոշումը, ինչ իրավունքներ ունեն ու ինչքանով են իրենց իրավունքները վտանգված, որովհետև շատ դեպքերում համապատասխան կառույցների աշխատակիցները ծանոթների, բարեկամների, հարևանների միջոցով, բարի կամքի տեր մարդկանց միջոցով զգուշացնում են, որ լավ է հեռու մնաք, չգրեք, չխոսեք, չմտածեք անգամ, մենք կարդում ենք ձեր մտքերը։ Ես փորձեմ իրականությունը այդպիսին է, բայց գիտեք ոնց, այդ բոլոր վախի կամ, չգիտեմ, մնացած խնդիրների մասին ձևակերպումները արտարացնում են, կամ մարդիկ այդպիսի ձևակերպումներով փորձում են արտարացնել սեփական անտարբերությունը պրոցեսների նկատմամբ. Այսօր խնդիրը արդեն այն է, որ անտարբերությունը ստեղծվել է իրավիճակ, և պրոցեսի նկատմամբ հնարավոր անտարբերությունը մեր լավ քաղաքագետներից մեկը շատ դիպուկ էր ձևակերպել, անտարբերությունը վերածվում է հանցագործության, որովհետև այլունահեղության կանխարգելումը դա իմպերատիվ է լինելու, այլ ընտրանք գոյություն չունի։ Մարդիկ պետք է հասկանան, որ իրենց ներկայությունը, խաղաղ ներկայությունը բողոքի ակցիայի ժամանակ իր վերաբերմունքն է արտահայտելու։ Պարզ է, որ վախենում են, պարզ է, որ մեթոդներ կան, դուք նշեցեք Լևոն Բարսեղյանի համար, ես ավելացնեմ, օրինակ Ալեք Ենիկոմշյանի հետ կատարվածը, բոլորս գիտենք, ով է Ալեք Ենիկոմշյանը, ով լինել է ներդրումը ու անցած ուղին, և այս պահին սահմանափակ է մարդու հնարավորությունները, և բազմիցս բարձրացնում են ու նորից անտարբեր վերաբերմունք։ Այսինքն իշխանությունները փորձում են այս տեսակետից այդ վախը սերմանել։ Հատկապես շարունակեմ պարոն Մարտիրոսյանի այն միտքը, որ կա ինֆորմացիոն վակում, ներկայացվում է իրավիճակը այնպես, ինչպես ցանկանում են։ Նույնիսկ երեք նկատեցի, որ անիմացիոն պատկերներ էին ստացել, թե ոնց են բժիշկներին պատանց վերցնում, և այլն, և այլն, կարտում էին տողեր, բայց որևէ մեկ չմեկնաբանվեց, թե ոնց են ոստիկաններին բաց թողնում և հայտարարում, որ իրենք վահան չեն պահելու ոչ մեկին։ Սա է խնդիրը, հիմա ամեն ինչ ակնհայտ է, նույնիսկ հարտակի պահով է հրապարակում ակնհայտ, որ ժողովուրդն է ինքնակազմակերպելու, և ցանկացած արտարացումներ, վախ է, չեմ հավատում, և այլն, և այլն, մի փոքր թույլ են հնչում այս պարագայում, հետևաբար պետք է կարողանանք հաղթահարել այս ամենը, այնպես չէ, որ դժվարություններ չկան կոնկրետ մեր մասնակցության ժամանակ, բայց ամեն դեպքում այս ստեղծված իրավիճակում թվում է, թե յուրաքանչյուր ոք փորձում է պատասխանատվությունից խույս տալ, բայց զուտ եթե նայենք իրականությանը, անգործությունը չի ազատում պատասխանատվությունից, իրականում հենքը դա է։ Տեսեք, դուք մասնակցում եք Գյումրու խաղաղ երթերին, որն է հիմնական նպատակը, կոչը և պահանջը, որովհետև երթերի մասնակիցների մեջ կան տարբեր տրամաբանություններ, նույն խորենացիում հավաքված մարդկանց մեջ կային մարդիկ, ովքեր այդտեղ էին, որովհետև չէին ուզում, որ այրյուն թափվի, կային մարդիկ, ովքեր ներկաների գտնվելը փորձում էին որևէ շատ դիտական նպատակներով օգտագործել, որն է մեր առաջին պահանջը հիմա, որն է գերխնդիրը։ Ես շարունակեմ երևի հարցի առաջին հատված ձեզ էր ուղված, որովհետև իմ բախտի վիճակվել ոստիկանների հետ մինչև գիշերվա ժամը 11-ը համարյա զրուցել կամքին հակառակ։ Ուրեմն խնդիրը հետևյալն է, իրոք բազմաշերտ է հասարակությունը, ես եղել եմ խորենացիում վերջին օրերին, եղել եմ նաև Գյումրիում այդ պրոցեսների զարգացման տրամաբանությունը, հուշես, որ ապակենտրոնացվելու է գործընթացները, այսինքն հրապարակային գործընթացները, նաև Գյումրիում ինչ-որ, չնայած դեռևս ոչ մարդաշատ, բայց արդեն սկսվեց
Խնդիրը առաջինը բոլորին մտահոգող խնդիրը, որպեսզի երկը ինչպեսի երկել լինի, այնուամենայնիվ պետք է մտածենք ապագայի համար։ Հետևաբար առաջին հերթին արյունահեղության կախումն է։ Մեջ չեմ գտնում, որ ամեն բան իր գինն ունի։ Իհարկե ունի ամեն բան իր գինը, բայց այս պարագայում պետության ազգի ապագայի խնդիրն է։ Եվ որևէ մեկը, եթե այս տրամաբանությունը չի մոտենում հարցի լուսմանը, հատկապես խոսքը վերաբերում է իշխանական կողմին, որոնք փոխզիջման բացարձակապես գրեթե չեն գնում։ Իսկ տղաների կողմից, ասենք օրինակ, լավ Հայաստանի կամ Ղարաբաղի հողերը չհանձնելու այդ գաղափարը երբեք չի զիջվելու։ Սա բոլորիս համար ակնհայտ է։ Հետևաբար այս տրամաբանությունից ելնելով պետք է այս փաղկուղին վերածվի։ Պետք է խնդիրը լուծվի կոնսենսուսի միջոցով, որպեսզի ազգի եւ ապագայի։ Կարծում եք, որ այդ փոխզիջումը կլինի եւ փոխհամաձայնության մթնոլորտը։ Ուղղակի այլ ընտրանք չեմ տեսնում։ Ցանկացած այլ ընտրանքի պարագայում մենք ունենում ենք շատ ավելի վատ վիճակ։ Լավ, հաջորդ հարց պարոն Մարտիրոսյան ձեզ է, որովհետև այս պայդրությամբ դժվար է կանխատեսել, թե իրականության մեջ ելքը ինչպիսին կլինի, եթե իհարկե սա նախապես պլանավորված սցենար չէ։ Ես ուզում եմ զերծ մնալ որևէ մեկնաբանությունից, ես ուզում եմ հասկանալ իրավական հարթության մեջ ինչ կարող ենք մենք ակնկալել, որովհետև այն մարդկանց, ովքեր արդեն գտնվում են խորենացու տարածքից դուրս, արդեն մեղադրանք առաջադրվել է, եւ այստեղ երկու տարբերակ կա։ Երբ պատանտենին բաց էին թողնում, չէ՞, քրեական օրենսգիրքը ենթադրում է, երբ պատանդին ազատ են արձակում որոշակի մեղմում գործընթացի, ինչ կարող ենք մենք ունենալ։ Տեսեք, հիմնական խնդիրն ու պահանջը այս գործողությունների այն էր, որ Հայաստանում չլինեին քաղ բանտարկյալներ։ Արդյոք սա ենթադրում է, որ ընդամենը քաղ բանտարկյալների, չգիտեմ, թիվը կավելանա։ Իրականում պահանջը ավելի մեծ է, քան քաղ բանտարկյալներ չունենալ, դա հնչեցվում է առաջինը, մասնավորապես Իրար Սեֆիլյան և մյուսը 12-13 քաղ բանտարկյալներին, որոնք իրենց քաղաքական հայացքների համար են հայտնվել, հա, այդ պատերից ներս, ինչը աննորմալ է որպես երևույթ։ Եվ հիմա գործելակերպ, երբ տեսնում ես, որ ավելացում են այդ մարդկանց քանակ, այդում նաև դա կարող է լինել Լևոն Պարսեղյանը, շատ շինծու մեղադրանքով, որտեղ ես և Լևոն Պարսեղյանին եմ ճանաչում, և նույնիսկ նրա այդ կրճահատ տանակն եմ շատ լավ ճանաչում, հրաշալի տանակ է, այո, մատից սրելու համար կարելի օգտագործել նաև խունկի համար փայտը, լավ մանը, հա, տաշեղներ, հա, Բարսեղյանն ընդհանրապես օպեներ առաջ ասուլիսին ասաց, որ այդ օրը հաց եւ երշիկ է կտրել, առիթ ունեցել եք այդ դանակով կտրած մթերքը։ Այո, իհարկե, ձեզ էլ կհարցակնեն։ Այո, դաշտային պայմաններում, հա, ես նույնիսկ ենթադրում եմ, որ կարող է ազգային համդանգության ծառայությունը այնտեղ ճանադրաբար սկսի զնդանի վրա մուրճով ծեծել այդ դանակի շեղբը, մեծացնել, հասցնել մինչեւ ինու կես համարյա սանտիմետրի, որպեսի դա դառնա իսկապես հանցանշան։ Սա ճղջիմ կորձելակերպ է։ Բոլոր քայլերը ցույց են տալիս, որ այս հակամարտությունը արժանապատվության և արժանապատվության բացակայության միջև, բարոյականի և ոչ բարոյականի միջև։ Առաջ քաշված հարցերն են, որոնք ոչ թե հուզում են այդ մարդկանց խրպին, հուզում է ամբողջ հայ ժողովրդին և Հայաստանի համար դրանք ուղղակի բախտորոշ են։ Պատրաստակամություն իսկապես սեփական ժողովրդի և դրա ներկայացուցիչների, իսկ ներկայացուցիչները շատ են, իրական ներկայացուցիչները շատ ավելի շատ են, մեզնից ոչ մեկը չգիտի ծավալները իշխանությունից բացի և իշխանության հատուկ ծառայություններից, մնաց իրենք հրաշալի գիտեն, թե քանի մարդու կալ կանխել են, իրենց այդ պրիվենտիվ գործողություններով ինչպես են հասել նրան, որ օրվա վերջում հանկարծ շատ մարդ, այս լավ, դու դա արեցիր, որտեվ քո գործելակերպն է, ուրիշ բան դու չգիտես, որտեվ դա ավտորիտար ռեժիմից բխող ինչ-որ բան է, բայց կոնե ծավալները գիտես, չէ, ինչի մասին է խոսքը։ Հա, հայ ժողովրդին աղկատացրել ես այնքան, որ նրա համար Երևան գնալը, հասնելը, եթե հնարավոր չէ սովորական բանով, ոչ սովորական ավելի թանկ ճանապարհով գնալ, հասնել, հրաշալի գիտես, բայց ծավալները գիտես, չէ, և ընդհանրապես գիտես վստահության
Ավելի ճիշտ կլինի ասել ատելության ծավալները, իշխանության եւ ուշխանության գործելակերպի հատկապես սրված ապրիլից հետո, երբ որ այդ անատոմիան ամբողջովին բացվեց եւ պարզվեց, որ միֆ է, իբր թե մեր այսպես ապրելը բանակի համար է արվում, այդ միֆը, երբ որ լրջորեն պետք է կնային երկխոսության, իշխանությունները այդպիսի տրամադրվածություն չունեն իրենց բոլոր քայլերից ելնելով. Ազգային ժողովուրդը այսպեսին չկա, այնտեղ հազիվ կարողացել են 19 հոգու ստորագրություն հավաքել, երբ որ իրավիճակը այնքան արտակարգ է, որ դա ինքնին պահանջում է եւ պարտադիր չէ, որ դա լինի անպայման ընդդիմադիրը, կարող է լինել նաեւ մեկ ուրիշ։ Եվ մենք անցում ենք կատարում, թույլ տվեք միջամտել խորհրդարանական կարգի եւ կարծես թե խորհրդարանականները բացարձակ անտարբերություն են ցուցաբերում այն իրավիճակին։ Միջամտում դուք շատ ճիշտ բան եք նշում, որ այդ միֆն էլ վերացավ, թե իբր թե մենք անցնում ենք արդեն պարլամենտականի, իբր թե այս ամբողջը արվում է ավելի ապակենտրոնացված, հա, ավելի ժողովրդավարական, իրականում ոչ, եւ դա, եւ համայնքների խոշորացում, եւ նույնիսկ բուհերի խոշորացումը ցույց է տալիս, որ խոսքը, վերահսկելիությունը, կառավարելիությունը ավելի քիչ մարդկանց միջոցով, հա, այդ գործընթացները անընդհատ հսկողության տակ պահելն է նպատակը, եւ ոչ թե պարլամենտարիզմը Հայաստանում ավելի զարգացնելու համար։ Եվ ծեր ուղիղ հարցին, թե զարգացումները ինչպեսին կլինեն, ես չունեմ պատասխան, ինչպես շատերը չունեն, կարող է լինել ամենաանցանկալի տարբերակը, ամենայն դեպս այսպիսի իշխանությունների դեպքում դա հնարավոր է, չնայած առաջին պահից հետո ցանկացած հաջորդ հարցի քայլի պատասխանատուն իշխանություններն են, այստեղ երկրորդ կարծիք ընդհանրապես գոյություն չունի, ինչ իրավիճակ ինչպես որ լինում է, եւ ոստիկանության ունեցած միջոցները եւ ազգային անվտանգության, որպես երկու ամենասիրելի զավակներ իշխանությունների համար, նրանց բոլոր կարիքները հոգալը պետք է որ նաեւ հիմքեր ստեղծած լիներ, որպեսզի այդ երկուսը այլ գործելակերպ ունենան, բայց պարզվում է, որ դա նույնպես ուղված է ռեժիմի պահպանմանը, երբ որ իշխանությունները իսկապես լրջացան եւ գնացին երկխոսության առանց ձևեր թափելու, այդ դեպքում լուծում հնարավոր է, եթե չէ, հնարավոր է լուծում, բայց ամենավատ սցենարով։ Ես այստեղ մեկ հարց եմ ուզում դիտարկենք, որը կարծում եմ բխում է մեր երկրի անվտանգության շահերից։ Տեսեք, վերջին մեկ տարվա ընթացքում տարբեր զինված խմբեր փորձեցին չզկացվել, մարդիկ, ովքեր կարող են զինված խմբի անդամ հանդիսանալ, չէ, բայց արդյունքում մենք ունենք խորենացու դեպքը։ Ինչքանով երաշխիք ունենանք, որ այս սցենարով վաղը միսօր մենք չենք վտանգի մեր պետությունը, եթե ենթադրենք, որ որևէ ահաբեկիչներին կհաջողվեր գրավել, զավթել այդ տարածքը։ Եթե իսկապես զինված խումբ է, մնացյալ ամեն ինչ իրականության է համապատասխանում, հասկանում եք, չէ՞, հարցի տրամաբանությունը, այսինքն անվտանգություն, նույն ոստիկանություն, նույն զինված ուժը, այսինքն սա արդյոք ենթադրում է այդ կառույցների անգործությունը։ Վերջին զարգացումները այդ առումով ասացին, որ այդ միֆը, որ Հայաստանի զինված ուժերը լիարժեքորեն պատրաստ չեն, ցույց տվեց ապրիլը, դրանից հետո ամենասովորական երևույթը, ասենք թե արտիկում ջրհեղեղի հետևանքները, ցույց տվեց, որ ինչով որ մենք պարզվում ենք վարժական ինչ-որ բաներ են հասկացվում, ցույց է տրվում, ինչպես լուրջ տեսքով գալիս են համազգեստով, ինչ-որով այդ ամբողջը արդակարգ իրավիճակների նախարարությունը նույնպես սնանկ է եւ չի կարող ադեկվատ արձագանքել այդ բոլորին։ Հերթով, որ ոլորտը ուզում եք վերցնել, ազգային անվտանգության ծառայությունը, չգիտես ինչ որ խմբերի է վնասազերծում, հետո լռություն է, ինչ եղավ այդ խումբը, կար իսկապես այդ խումբը, իր գործունեության ծավալներն ինչպիսին էին, եւ ասենք թե երբ որ տեղի ունենում այդ ՊՊՑ-ի գրավումը, ազգային անվտանգությունը այդ քննությունը չի բռնում որևէ կերպ։ Հիմա ինձ հետաքրքիր է, օրինակ, նույն այդ զինված խմբի եզրույթը եւ ահաբեկիչներ եզրույթը, որը պաշտոնական լրահոսում առաջին օրերին կար ահաբեկիչ բառը, այնուհետեւ վերածվեց զինված խմբի, սա ինչ կարող է ենթադրել մարդու իրավունքների տեսանկյունից, այսինքն հստակ որակավորում երբ տրվում է, այժմ զգուշավոր է մեր իշխանությունը, թե սկզբի օրերին, չգիտեմ, բաղաժամ էին նման հայտարարությունները։
սկզբի օրերին եթե դուք որպես ակտիվիստ այս պահին պաշտպանում եք զինված խմբի անդամներին, պաշտպանում եք ահաբեկիչներին, թե պաշտպանում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Ինձ համար հստակ է, բայց ես ուզում եմ որ բոլորն էլ այդ դրամաբանությամբ փորձեն նայել խնդրին, ոչ թե մտածել այդ պարտադիր։ Ուրեմն եթե ահաբեկիչ են առաջի օրերին շատեր հատկապես վերահսկելի լրատվամիջոցների կողմից տարբեր մտավորականների ձեր ասած իշխանության ներկայացուցիչների, որոնք ահաբեկիչ են ձևակերպում, ինչու ահաբեկիչ, որովհետև եթե իրավաբանական ձևակերպում է տալիս, ապա գործողությունները նրանց նկատմամբ այդ տրամաբանության մեջ են տեղավորվում, հակահաբեկչական, որը թույլատրելի ամեն ինչ։ Հետագայում հասարակական, իմ կարծիքով, հասարակական տրամադրությունները, հասարակական տրամադրությունները չեզոքացրեցին, որովհետև հիմա որևէ մեկ չի կարող իրեն թույլ տալ ահաբեկիչ անվանել, հատկապես տղաների, երբ որ տղաների հետ կապ է հաստատում, տղաները բացատրում են իրենց տրամաբանությունը, ու հատկապես երբ որ բարձրաստիճան ոստիկաններ, որոնք հասարակության համար ամենասիրելիներն էին, շագերտների մեջ ազատ արձակվեցին վահանջ օգտագործելու համար, ուրեմն այս ձևակերպումը հոդս ցնդեց։ Հիմա մնում է մնացած դրամաբանությունը ադեկվատ որոշումներ կայացնել, բայց կարծես թե չի նկատվում, որ այդ ադեկվատությունը կա։ Խնդիրը լուծում, իրենք փորձում են իրենց դրամաբանությամբ լուծել, բայց սա լավագույն դեպքում իրենք ինչ-որ հետևանք են վերացնում, խորքային պատճառները մնում են ու մնալու են ու ավելի են խորանալու, և որևէ մեկը այլ զարգացումներ, եթե իրեն ցանկալի սցենարով լուծեն, որևէ մեկը չի կարող կանխատեսել, թե հետագան ինչ է լինելու, ձեր ասածի պես որ տարածներն են վտանգվելու, որովհետև հնարավոր չէ ամբողջ քաղաքական դաշտի փոշիացման արդյունքում, երբ քաղաքական պահանջները չեն հասնում տեղ, որովհետև մենք գիտենք շախմատային պարտիա է խաղարկում, երբ երածող կացան փակած է 20,000 ոստիկանով, ու արդեն այդ հարցությունից դուրս շախմատ են խաղում, իրականությունը սա է լինելու, այնպես որ պետք է խոհեմություն, և սա ոչ թե պետք է լինի, ոչ թե դիտարկվելու է որպես թուլության նշան, իմիջիայլոց կա նաև այն տեսակետը, որ սրանից հետո բոլորը զենք կվերցնեն, կգնան միտեղ կվերցնեն ու քայլ կատարեն, չեմ կարծում, որ սա այդ օրինակն է, որովհետև ընդամենը իրենց կյանքը կամ լավագույն դեպքում ազատությունը վտանգած այդ տղաները, այդպիսի շատ տղաներ չկան, սա հստակ տարբերվում է, և նրանց հայտարարություններով և այլն հստակ տարբերվում է մնացած դեպքերից։ Բարի, և եզրափակելով մեր զրույցը, ևս մեկ հարցի անդրադառնանք, ձերբակալումներ ապօրինի օրենքով սահմանված կարգով արդյոք շարունակական կլինեն։ Ես ենթադրում եմ, որ կլինեն շարունակական։ Դուք ենթադրում եք, որ մեզ տաղավարից դուրս չեն սպասում։ Այդ դեպքը չէ երևի դեպ, այստեղ կլինեն, ինչու, որովհետև սա մեկ օրվա, մեկ ամսվա, մեկ տարվա հարց չէ, սա սխալ ուղղությամբ շարժվելու, հա, 20 և ավել տարիների հարց է, երբ որ մենք հիմնականից շեղվել ենք այն աստիճան, որ դու որպես ոստիկանություն, որպես ազգային անվտանգության ծառայություն ընտրել ես մարդկանց, որոնք պետք է կատարեն այն, ինչը պետք է նպաստի քո անվտանգության և ոչ թե Հայաստանի և հայ ժողովրդի անվտանգությանը։ Այդ սկզբունքով հավաքվում են ոչ պրոֆեսիոնալներ, այդ սկզբունքով հավաքվում են այդ բառի այդ ուղիղ իմաստով միլիցի և ԿԳԲ-շնիկի տրամաբանության մեջ գործողը, որը քանի որ ինտելեկտուալ լուրջ և ընդեղ հավաքվում է այդ սկզբունքով, ուրիշները չեն դիմանում, դուրս են գալիս, որոնք ուրիշ բանի չեն տիրապետում, քան պարզապես ահաբեկելը, բերման ենթարկելը, ընթացքում մերկուադել ավել խփելը, այդ խփելով կայանալը, ինչպես որ խիստ հնարավոր է, տատելով վերջի օրերի տրամաբանությունից, որ դա շարունակվի։ Միևնույն է, հողոպնության օրենքները չես փոխի, ազդեցություն և հակազդեցությունը մնալու է, դա մարդիկ հիշում են, և դասականին, եթե ես մեջ բերեմ, սա փոքր երկիր է, ստեղ հրաշալի գիտեն, թե ով են այդ ոստիկանները, մարդիկ հրաշալի գիտեն, թե ով է այն ոստիկանը, որը ենթադրենք, թե այս քաղաքի ինտելեկտուալներին տարել է կրթություն,
գիտական աստիճաններ եւ այլն եւ այլն, հետո էլ հա դուրս է գալիս հակաս կապած իր խիստ թանկարժեք ջիպը, հա բերում կանգնեցնում է, արդեն աշխատանքային օրը բրձավ, հա կանգնեցնում եւ գնում է, ով է այդ ոստիկանը, ինչով է նա այդ բոլորին եկել հասել, ինչքան ճակատագիր խղելով, եւ ով է այն ներսի մարդը կամ մյուսը, ժողովրդի համակրանքը ոստիկանության կողմը չէ, մեղմ ասած, ժողովրդի համակրանքը մյուս կողմն է, և այդ մյուս կողմի նկատմամբ համակրանքը քնարով աճելու է, մանավանդ որ ասենք թե անունը առավել քան դիպուկ է, սասնա ծռեր, կարող են իրենց ծռությունը թույլ տալ, բայց ասենք թե առանց դրա դու չես կարող Սասունը կամ Հայաստանը փրկել այդ իրավիճակից։ Շնորհակալություն մեր այսօրվա զրույցի համար, կարծում եմ այս սեղանի շուրջ գտնվողները հույս ունեն, որ իսկապես դեպքերը խաղաղ հանգուցալուցում կունենան։ Սա իրականում հաղորդաշարն էր, որի ընթացքում մենք փորձում էինք դեպքերը դիտել իրական տեսանկյունից և իրական վերլուծություններ կատարել։ Ես հիշեցնեմ, որ տաղավարում իմ զրուցակիցներն են իրավապաշտպան Սեյրան Մարտիրոսյանը և Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի դասախոս Արմեն Ներսիսյանը։ Կհանդիպենք։ Ցտեսություն։